is definitely Իրանի կահնկեց վերջին շահի որդին Ռեզա Փահլավին անդրադառնալով Իրանի շուրջ ստեղծված իրավիճակին շեշտել է, թե Իսրայելի հետ ռազմավարական գործընկերությունն ունի կենսական նշանակություն տարածաշրջանի համար։ Նա բարձր է գնահատել ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի դերը, նշելով, թե նա Իրանի պատմության մեջ կմնա որպես ամենահարգված օտարերկրյա առաջնորդներից մեկը։ Իր քաղաքական հավակնությունների մասին խոսելիս Փահլավին պարզաբանել է, որ չի ձգտում դառնալ ապագա թագավոր կամ նախագահ, այլ իրեն տեսնում է որպես անցումային շրջանի առաջնորդ, ում իր խոսքով Իրանի ժողովուրդը վստահում է երկիրը նոր փուլ տեղափոխելու համար։ ԱՄՆ սենատոր Գրեմը հայտնել է, որ թեև Փահլավին ունի անցումային շրջանի որոշակի ծրագրեր, սակայն միայն իրանցի ժողովուրդը պետք է որոշի։ Նա համապատասխանում է, թե ոչ։ Գրեմը նշել է, որ նոր Իրան ստեղծելու գործը պետք է լինի հենց իրանցիների ձեռքերում, այլ ոչ թե Ամերիկայի։ Ըստ սենատորի, եթե ԱՄՆ-ն չեզոքացնում է իրեն սպառնացող վտանգը, դա դեռ չի նշանակում, որ նա պարտավոր է պատասխանատվություն ստանձնել այն ամենի համար, ինչ տեղի կունենա երկրում դրանից հետո։ Reuters պարբերականի հարցման համաձայն ամերիկացիների ընդամենը 27%-ն է պաշտպանում Իրանի վրա ԱՄՆ հարձակումը։ Միջազգային հանրությունը մտահոգությամբ է հետևում իրավիճակին։ Չինաստանը կոչ է արել բոլոր կողմերին անհապաղ դադարեցնել կրակը։ Միևնույն ժամանակ Էկվադորի նախագահը հանդիպել է Արաբական Միացյալ Էմիրությունների թագաժառանգի հետ քննարկելու տնտեսական գործակցությունը, բայց նաև դատապարտել է տարածաշրջանային կայունությունը խաթարող հարձակումները։ Իրանում գտնվող օտարերկրյա քաղաքացիները, այդ թվում Չինաստանի 18 բնակիչ, արդեն տարհանվել է Ադրբեջան։ Իրանի դեմ ռազմական գործողությունը կարող է տևել 4 շաբաթ կամ ավելի քիչ։ Այս մասին հայտարարել է ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը։ Երկրի զինված ուժերի կենտրոնական հրամանատարությունն էլ հայտարարել է, որ Իրանի հեղափոխական պահապանների կորպուսն այլևս շտաբ չունի։ Հայտնում են, որ կիրառել են հատուկ հնարավորություններ, որոնց մասին չեն կարող պատմել։ Սրան զուգահեռ Պարսից ծոցի երկրները սպառնացել են պատասխան տալ Իրանին, միանալով ԱՄՆ-ի եւ Իսրայելի հարվածներին։ Մեծ Բրիտանիան էլ հավանություն է տվել ԱՄՆ-ի խնդրանքին օգտվել իր ռազմական բազաներից Իրանում հրթիռների պահեստներին հարվածներ հասցնելու համար։ Երկրի վարչապետ Քեյր Սթարմերը սակայն հայտնել է, որ նրանք չեն միանա հարվածներին։ Ամերիկա-իսրայելական ուժերն ամբողջ գիշեր շարունակել են ռազմական հարվածներ հասցնել Իրանի տարբեր քաղաքներին։ Սրան զուգահեռ իրանական անօդաչուներն էլ հարվածել են Բեն Գուրիոնի օդանավակայանին, ինչպես նաև Բահրեյնում գտնվող ամերիկյան ռազմածովային օբյեկտներին և Թել Ավիվի տարածքին։ Իսրայելական ուժերի ուղղությամբ հարվածներ են արձակվել նաև Լիբանանում գտնվող շիական Հզբոլլա շարժման կողմից, ինչին հետևել է Իսրայելի պատասխանն արդեն Բեյրութի ուղղությամբ։ Ըստ իսրայելական աղբյուրների, հրթիռակոծության արդյունքում շարժման գլխավոր հրամանատարն ու այլ բարձրաստիճան պաշտոնյաներ մահացել են։ Այս ամենին զուգահեռ Wall Street Journal-ը գրում է, որ Իրանի գերագույն ազգային անվտանգության խորհրդի քարտուղար Ալի Լարիջանին բանակցություններ է վարում Թրամփի վարչակազմի հետ։ Աշխարհաքաղաքական ցնցումների կիզակետում հայտնված Թեհրանում սև դրոշ են բարձրացրել։ Իրանի մայրաքաղաքի կենտրոնական հրապարակներում հարյուրավոր քաղաքացիներ հավաքվել են հարգանքի տուրք մատուցելու Իրանի գերագույն առաջնորդ Այաթոլլա Ալի Խամենեյիի հիշատակին։ Համացանցում տարածված տեսանյութերում երևում է, թե ինչպես են մարդիկ կուրծք ծեծելով վանկարկում «Կորչի Իսրայելը»։ Իրանական դրոշների ու «Իմ նահատակ առաջնորդ քո ուղին կշարունակվի» գրությամբ պաստառները պարզած ցուցարարները երթվում են չներել տեղի ունեցածը։ Բոլոր ամերիկացի զինվորների մայրերը լաց կլինեն առաջիկա օրերին, որովհետև մենք թույլ չենք տա հարվածել մեր ղեկավարությանը եւ պարզապես հեռանալ, հայտարարել է ցուցարարներից մեկը, արտահայտելով բազմության մեջ տիրող ընդհանուր տրամադրությունը։ Սքացողների համար Խամենեին ոչ միայն քաղաքական առաջնորդ էր, այլև հոգևոր հայր, ում կորուստը նրանք ընկալում են որպես անձնական ողբերգություն։ Մինչ փողոցներում հնչում են վրեժի կոչեր, Իրանի իշխանական վերնախավը փորձում է կայունացնել իրավիճակը։ Առավոտ
Շաբաթյան Թեհրանում տեղի ունեցել եռանդամ ժամանակավոր ղեկավարության խորհրդի երկրորդ նիստը։ Նիստին մասնակցել են նախագահ Մազուդ Փեզեշքյանը, Գերագույն դատարանի նախագահ Ղոլամ Հոսեյն Մոհսենի Էջեյը եւ Գերագույն առաջնորդի ժամանակավոր փոխարինող Այաթոլլա Ալիզերա Արաֆին, ովքեր համաձայն սահմանադրության 111-րդ հոդվածի ստանձնել են երկրի կառավարումը մինչև նոր առաջնորդի ընտրությունը։ Իրանի եւ Արաբական Միացյալ Էմիրությունների դիվանագիտական հարաբերությունները խոր ճգնաժամում են։ Էմիրությունների արտգործնախարարությունը պաշտոնապես հաստատել է, որ երկիրը հետ է կանչում Իրանում իր դեսպանին եւ առհասարակ փակում է դեսպանատունն այդ երկրում։ Արդեն մի քանի օր է Արաբական Միացյալ Էմիրությունների տարբեր քաղաքներ ամերիկյան օբյեկտների պատճառով հայտնվել են իրանական հարվածների տակ։ Հաղորդվում է, որ ԱԹՍ-ն հասել է այն շենք, որտեղ գտնվում է Աբու Դաբիում Իսրայելի դեսպանատունը։ Մասյացոտնի թեմի եկեղեցականներն անհամաձայնություն ու մտահոգություն են հայտնել Արմավիրի մարզի առաջին ատյանի ընդհանուր իրավասության դատարանի կողմից ընդունված այն միջանկյալ որոշման վերաբերյալ, որն իրենց փաստացի պարտադրում է որպես առաջնորդ ճանաչել արդեն կարգալույց հռչակված Արման Սարոյան անունով աշխարհական անձին։ Այս մասին ասված է Մասյացոտնի թեմի հայտարարության մեջ։ Տվյալ որոշումն անհամատեղելի է եկեղեցու կանոնական կյանքի եւ մեր քահանայական կոչման ու ծառայության հետ։ Եպիսկոպոսի իշխանությունը շնորհվում է եպիսկոպոսական ձեռնադրությամբ, երբ եպիսկոպոսը կարգալույծ է հռչակվում իրավասու եկեղեցական իշխանության կողմից եւ վերադառնում աշխարհական կարգավիճակի, զրկվում է եպիսկոպոսական իշխանություն իրականացնելու իրավունքից, այդ թվում նաեւ թեմ կառավարելու կանոնական առաքելությունից, մասնավորապես ասվում է թեմի հայտարարության մեջ։ Գլխավոր դատախազության ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման գործերով վարչությունը պահանջ է ներկայացրել դատարանին Հայաստանի կրթության եւ գիտության նախկին նախարար Լևոն Մկրտչյանից եւ նրան փոխկապակցված անձանցից հօգուտ Հայաստանի Հանրապետության բռնագանձել 26 անշարժ գույք, 7 տրանսպորտային միջոց, 5 իրավաբանական անձանցում մասնակցություն, 893 միլիոն դրամից ավելի գումար որպես ապօրինի դրամական միջոցների մնացորդ, 276 միլիոն 106 հազար դրամ, որը չի հիմնավորվում անձի օրինական եկամուտներով, ունի ապօրինի ծագում, փոխանցվել է բարեխիղճ ձեռքբերողի կամ հնարավոր չէ նույնականացնել եւ բռնագանձել։ Լևոն Մկրտչյանը Հայաստանի կրթության ոլորտը գլխավորել է 4 անգամ, ընդհանուր առմամբ պաշտոնավարելով մոտավորապես 8 տարի։ Դիլիջանի սպիտակի եւ ոսկեպարի ոլորանները Վանաձորից Սպիտակ, Ալավերդիից, Դիլիջանից եւ Ստեփանավանից Վանաձոր եւ Չիվա բնակավայրից միջև Զանգակատուն ավտոճանապարհները փակ են կցորդով բեռնատարների համար, իսկ Վարդենյաց Լեռնանցքը Գյումրի Բավրա ավտոճանապարհը դժվար անցանելի է։ Շիրակի, Լոռու եւ Գեղարքունիքի մարզերի ավտոճանապարհներին տեղ-տեղ առկա է մերկասառույց, Ապարանի, Արագածի տարածաշրջաններում եւ Գեղարքունիքի մարզում ձյուն է տեղում։